այնքան գեղեցիկ է քո անունը Տեր։ Այնքան սքանչելի է քո անունը Տեր։ Այնքան մեծ է, այնքան քաղցր է հնչում քո անունը Տեր։ Եշուա, Հիսուս, Տեր այդ անունն է, որ մեզ հավաքել է այստեղ։ Քո անունն է, որ մեզ փրկել է Տեր։ Քո անվան զորությունն է, որ մեզ բերել է։ Քո անվանն ենք փառք տալիս Տեր, քո անձին, քո կատարած գործի համար Տեր Հիսուս։ Եշուա, մեր Տեր, քաղցր անուն ունես Տեր։ Անուն ունես, որը որ բարձր է ամեն անունից Տեր։ Անուն ունես, որը որ փրկել է մեզ։ Անուն ունես, որը որ հնչում է հոգևոր աշխարհում ու ամեն ծունկ ծռում է այդ անվանը մեջ։ Անուն ունես, որից դժոխքը սարսափում է Տեր Հիսուս։ Անուն ունես, որ մեր կյանքերում ամեն անունից պիտի բարձր լինի Տեր։ Եշուա, Հիսուս, հալելույա, փառք ես Տեր, փառք ես Հիսուս, փառք ես մեր աշխարհում, քո մեծ անվան համար, որը որ կանչված է մեր վրա, քո ժողովրդի վրա Տեր, քո զորավոր անվան համար, մենք քեզ փառք ենք տալիս։ Հալելույա, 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 ամեն։ Ապրեք երեխեք ջան, ապրեք։ Հալելույա, կարող եք նստել։ Եշուա, սա մեր Տեր Հիսուսի անվան եբրայերեն տարբերակն է։ Ամեն։ Երբ որ ինքը փոքր է եղել, իր մայր Մարիամը իրան կանչել է Եշուա։ Հալելույա։ Հայերեն թարգմանվել է Հիսուս, բայց եբրայերեն ավելի քաղցր է հնչում, Եշուա։ Հաջորդին ես չեմ լինելու, այն մյուսին է զերքել, շատ հզոր երգա։ Տիրոջ անվան մեջ մեծ զորություն կա, սիրելիներս։ Տիրոջ անվան մեջ մեծ զորություն կա։ Եթե մենք միայն հասկանանք երկու բան, Տիրոջ անունը, ինձ զորություն կա Տիրոջ անվան մեջ ու Տիրոջ արյունը, ինձ զորություն կա Տիրոջ արյան մեջ։ Մեր կյանքը կփոխվի։ Ամեն։ Հալելույա, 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 Հիսուս, հալելույա, այնքան ուժեղ ներկայություն կա։ Ես չգիտեմ, միգուցե աստվածաբանորեն ճիշտ չհնչի, բայց երգեր կան, որ հենց երգում ես, ոնց որ Տերը գա։ Ես գիտեմ, որ ինքը միշտ ստեղ է, երբ որ մենք հավաքում ենք ինքը ստեղ է, բայց երգեր կան, որ Տիրոջ ներկայությունը գալիս է, դու զգում ես ինչպես Աստծո հոգին էս կողմից մտնում ու այն կողմից դուրս գալիս։ Ամեն։ Դրա համար սիրելիներս, երկրպագությունը ու փառաբանությունը սա շատ լավ, շատ քաղցր ժամանակ ամեն մեկիս համար, հա, որպեսզի մենք վայելենք Աստծուն, որպեսզի մեր հոգին նորից կպնի իր հոգուն։ Սա այն հավիտենականն է, այն երկնայինն է, որ մենք ունենք այս երկրի վրա։ Շատ քիչ բան ունենք մենք երկրի վրա, սիրելիներս։ Դրա համար եկեք այն ինչ որ երկնային է, այն ինչ որ հավիտենական է, չթողենք, ամուր բռնենք։ Ամեն, ամուր բռնենք։ Այս խոսքը ասում է վերինները մտածեք, վերինների մասին մտածեք։ Երեք մենք մի քանի ժամ կնոջս հետ այս խոսքի շուրջ ենք խոսել, ուսումնասիրել ենք խոսքը, հունարեն բառերը, եբրայերեն ինչ ասում Աստծո խոսքը։ Շատ խորը բան է, որ Կողոսացիների թուղթը խոսում է 3-րդ գլուխը։ Սրա համար երկրպագությունը սա վերին հավիտենականն է։ Աստծո խոսքը սա վերինն է, հավիտենականն է։ Ու դու ընտրել ես այսօր հավիտենականը, դու ընտրել ես այսօր այն ինչ որ երկնային է։ Ամեն։ Ու դու եկել ես այսօր։ Այնպես որ բարի գալուստ մեր եկեղեցի, Տերը օրհնի առատապես ամեն մեկին, գյուղերից էլ են եկել, Աստված օրհնի ամեն մեկի, Տերը առատապես օրհնի։ Այսօր լավ ժամանակ ենք ունենալու, լավ խոսք, հավատում եմ, որ այն խոսքը, որ Տերը դրել է ու ինքն էլ խոսելու է, առաջնորդելու է, քո կյանքը փոխելու է այդ խոսքը։ Ու նաև ունենալու ենք ժամանակ աղոթքի խոսքի վերջում, երբ որ թույլ կտանք, որ Սուրբ Հոգին գործի։ Կունենանք ժամանակ, ու դու չգիտեմ ոնց Տերը կառաջնորդի, բայց
միգուցե հենց քո տեղում նստած Տերը կպնի ու բժշկի, միգուցե գաս առաջ ու Տերը բժշկի։ Բայց մենք խոսելու ենք նաև բժշկության մասին, սիրելիներս։ Խոսելու ենք նաև այն մասին, որ Հիսուսը մինչև այսօր բժշկում է։ Մինչև այսօր բժշկում է։ Բայց կուզենամ մի փոքր նախաբան ասել, այսօր նույնպես խոսքից ենք խոսելու։ Այս մի ամիս մենք կմնանք խոսքի վրա, որպեսզի ավելի հասկանալի լինի մեզ, հա, որպեսզի կարողանանք ընդունել, կարողանանք վերցնել, կարողանանք հասկանալ ինչ է մեր կյանքում խոսքը անում։ Սա հիմքն է մեր կյանքի։ Եթե դու չհասկանաս, որ քո կյանքի հիմքը ոչ թե քո կյանքի փորձն է, ոչ թե ինչ որ մեկի կյանքի փորձն է, ով ուզում է ինքը լինի, ինչպիսի ծառայող ուզում է լինի, այլ քո կյանքում հիմքը խոսքն է։ Խոսքը, գրված խոսքը, Աստծո խոսքը, այս խոսքը։ Սա է մեր կյանքի հիմքը։ Սա է այն նամակը, որը որ Տերը ուղարկել է մեզ։ Սա է այն կտակը, որը որ Տերը թողել է մեզ։ Ամեն։ Բայց մինչև անդրադառնալ, ես ուզում եմ մի փոքր նախաբան անենք, ծառայողների հետ խոսել եմ այս մասին, սիրելիներս, 5 շաբթի ավագների ծառայություն ունենք այստեղ, ավելի ճիշտ ծառայողների հավաքույթ։ Մենք եկեղեցում էլ ավագ չունենք։ Ձեզ մի գաղտնիք ասեմ, այնքան կարևոր է, որպեսզի եկեղեցին առաջնորդվի պարգևներով։ Մեր եկեղեցիների խնդիրը, գիտեք ինչու՞մն է կայանում, որ եկեղեցիները ոչ թե պարգևներով են կառուցվում, այլ ըստ ձևի, ըստ կարգի, ըստ առաջնահերթության, օրինակի համար մենք դնում ենք ավագ, ես ասում եմ մենք, որպեսզի ինչ-որ մեկը իր վրա չվերցնի ու նեղանա, մարդու, ով հովվական պարգև չունի։ Հա, ու դնում ենք ավագ։ Մենք դնում ենք ավագ, ում ավետարանչին։ Ինչ անում ավետարանը, չէ, սաղեն ավետարանում է։ Մենք դնում ենք ավագ, ում մարգարեին։ Ինչ անում մարգարեն, սաղեն օթերով ապահում։ Չէ, մարգարեն ինչ անում, Աստծո խոսքը տալի օթերով ապահում, տեսիլքներ, երազներ։ Անայում ես, այս խմբակը քանդվեց։ Ինչի, որտեվ մարդիկ երկար չեն սիրում օթերով ապրել, իրանց խոսքա պետք, հոգատարություն, կերակրել, խնամք տանել։ Հա? Դրա համար եկեղեցու ծառայության գագաթնակետը սա ավագ դառնալը չի, սիրելիներս։ Սա քո պարգևով եկեղեցում ծառայելն է։ Հալելույա։ Ամեն։ Այդպես է թե չէ։ Ես ուզում եմ անպայման ավագ լինեմ։ Արի տեսնենք դու ունես հովվական ծառայություն։ Դու ունես հովվական պարգև։ Լավ, ուսուցչական պարգև ունես, դու կարողանալու ես այս մարդկանց սովորացնես, ոչ։ Դու կարողանալու ես այս մարդկանց հոգ տանես, ոչ։ Բայց ինչ ես ուզում ավագ լինես, սիրելիս։ Դե մեր եկեղեցում ամենալավ պաշտոնը էդի ավագ լինելն է։ Երբ որ մենք սովորենք ծառայել մեր պարգևի մեջ, Տերը կփառավորվի ու եկեղեցին կաճի, սիրելիներս։ Մի խնդիր նույնպես, երբ որ ավետարանիչը մտածում է ինքը կարա եկեղեցի սկսի։ Գիտեք ես ինչքան եմ տեսել։ Քարոզում ապաշխարում են, քարոզում ապաշխարում են, քարոզում ապաշխարում են, 50 հոգի ապաշխարում են, նույնք ասում է, հեսա ես եկեղեցի կսկսեմ։ Չէ, չես կարա։ Ստեղ պետք է հովվական ծառայություն, ստեղ պետք է առաքելական ծառայություն։ Հալելույա։ Գիտեք ինչն է այդ մարդու գործը։ Տեսել եք ավետարանիչներին, երբ որ մարդիկ ապաշխարում են։ Արփիկի աչքերը տեսել եք, որ մարդ ապաշխարում, թե չեք տեսել։ Փայլում է։ Երբ որ ավետարանիչը քարոզում է ու մարդ ապաշխարում, ինքը փայլում է, ինքը օթերով է այդ օրը։ Հով ջան, գիտես քանի հոգի ապաշխարե, քանի 5 ընտանիք ապաշխարե Մալիշկա գյուղում։ Ու ինքը օթերով է։ Սա է, որ մարդը ծառայում է իր պարգևով, ու Աստված փառավորում է, ինքն էլ վայելում է։ Ամեն։ Ինքը վայելում է։ Իսկ մարդ կա, իրան բավարարում է, երբ որ ինքը ինչ որ մեկի սովորացնում է։ Ինքը կարա ժամերով նստի սովորացնի։
Մարդ կա սիրում է երազներից, տեսիլքներից, օթերով, մարգարեական պարգևն է, հա։ Եկեք սիրելիներս ամեն մեկը թող իրա պարգևով ծառայի։ Գիտեք ինչ լավ պարգև է, օգնության պարգևը։ Գիտեք ինչ լավ պարգև է։ Սա եկեղեցու սյուներից հիմքերից մեկն է։ Օգնության դառիվ սպամաժենյա։ Օգնության պարգևը, որ ինքը ամեն ինչով Հովվի կողքն է։ Թվում է թե դե ինքը ուսուցիչ չի, դե ինքը Հովիվ չի։ Առանց իրա չի լինի։ Ու մենք նայում ենք, ասում ենք, այս մարդը ուսուցիչ չի, Հովիվ չի, մարգարե չի, առաքյալ չի, ավետարանիչ չի, վերջ։ Ինքը էլ պետք չի։ Հա? Աստված տենց է ստեղծել։ Աստված կա ինչ-որ մարդ, որ պարգև չունի, իհարկե ոչ։ Չկա մեկը, որ պետք չի։ Բոլորն են կարևոր։ Չկա մեկը, որ կարևոր չի, դե Հովը կարևոր է, մնացածը չէ։ Բոլորն են կարևոր։ Որտև բոլորն են քարի վրա կառուցում եկեղեցի։ Հալելույա։ Հարկ Հիսուսի։ Չգիտեմ ինչ է այսօր պարգևներից խոսեցի, պիտի սիրո մեջ քայլելուց խոսեի, սիրելիներս։ Աստվածաշնչյան հիմքերից է, հավատացյալի կյանքի հիմքերից է սիրո մեջ քայլելը։ Գիտեք, սա այն չի, որ սենց մեծ շրջանակ գծես, մեջը գրես սեր ու այդ սիրո վրայով քալես, այդ շրջանակի միջով։ Չէ խոսքը դրա մասին չի, սիրելիներս։ Շատերի մոտ պարգևներն էլ կա, հավատքն էլ կա, բայց չի գործում։ Պտուղ չկա։ Գիտեք պատճառը ինչն է։ Սիրո մեջ չեն քայլում։ Չէ որ գաղատացիների թղթում Աստծո խոսքը ասում է, որ հավատքը գործվում է սիրով։ Չէ որ առաջի Կորինթացիս 13-րդ գլխում Պողոս առաքյալը թվարկում է պարգևները, լեզուներով խոսել, Սուրբ Հոգու պարգևները, ծառայության պարգևները։ Ասում ես ամեն ինչը զրո է, եթե սեր չկա։ Ծնծղա, հայտի ձայն, երկաթի ձայն է հանում։ Սիրելիներս, մեզ պետք է սովորենք սիրո մեջ քայլել։ Մեզ պետք է նախ սովորենք Աստծո սերը, մեր սրտերը բացենք ու ընդունենք Աստծո սերը։ Մենք շատ ենք խոսում, շատ ենք խոսել Աստծո սիրուց, բայց մեզ պետք է նաև սովորենք քայլել սիրո մեջ։ Մեզ պետք է սիրել։ Մեզ պետք է հանդուրժել։ Գիտեք, եկեղեցում կան մարդիկ, որ իրար տանել չեն կարողանում։ Մեզ պետք է սիրո մեջ քայլել, սիրելիներս։ Եթե կարգ ու կանոնի ծառայողը քեզ մի օր ասել է ստեղ մի նստի, այնտեղ նստի, պետք չի իրան դարձնել ազգի դավաճան։ Եթե ինչ-որ մեկը քո հավին քշա է ասել, կամ ասել է քո աչքի վերևը հունք կա, պետք չի իրան սարքել ամենավատ մարդը։ Ու հետո որ միամիտ ընկնում ոտը կոտրվում է, պետք չի ասել իմ հետ տենց խոսես դրա համար է եղավ։ Մեզ պետք է սովորել սիրո մեջ քայլել եկեղեցի։ Մենք կենտրոնացած ենք իրար սխալների վրա, անցյալ սխալների 20 տարի առաջ։ Ու մենք դեռ չենք սովորել սիրո մեջ քայլել։ Մենք դեռ չոչ ենք անում։ Առաջի քայլերը, որ դնում է հավատացյալը հասունության որպես նշան, սա սիրո մեջ քայլելն է։ Սրա համար Աստծո խոսքը ասում սիրո մեջ քայլել, քանի չոչ ես անում, դու սիրո մեջ չես կարող լինել։ Դու քայլում ես սիրո մեջ։ Առաջի քայլերը սա է։ Դու կասես, այսքան ժամանակ գալիս եմ, դեռ չեմ քայլում։ Հետո մենք այսօր կտեսնենք երկրորդ հասունության քայլը, դա ճիշտ խոսելն է։ Ծառայողի տանել չի կարողանում։ Ես չեմ խոսում, որ դու ամաչես հիմա։ Ես խոսում եմ, որ հենց այս քարոզի ժամանակ։
դու ապաշխար ես։ Ապաշխարություն բառը, սա զղջալու ներողություն խնդրելը չի, սիրելիներս։ Գիտեք շատերը ինչի են հեշտ մեղք գործում, որտեվ գիտեն կարան ապաշխար են հետո։ Մեղք են գործում, իրիկունը ապաշխարում են, մեղք են գործում, իրիկունը ապաշխարում են։ Ապաշխարություն կա, հովիվ ջան, բա իրիկունը կարանք ապաշխարենք, արեգակամայր չմտնի ձեր բարգության վրա։ Էդի դրա մասին չի։ Ապաշխարությունը սա մտափոխվելն է, մտքի նորոգությունն է, սա կախված է, այս բառը մտքի հետ է կապված, միտք ու փոփոխություն, մետա նորենս, միտք փոփոխություն, միտք փոփոխություն, ինքը զղջման հետ կապ չունի, ինքը ներողություն խնդրելու հետ կապ չունի, ինքը կապ ունի մտա փոխության հետ, այսինքն եթե դու ինչ-որ բան ես անում, Չակերտա, որ ապաշխարում ես հետո էլի ես անում, ապաշխարում հետո էլի ես անում, դու չես ապաշխարում, սիրելիս, դու չես հասկացել ինչ ապաշխարելը։ Դու ուղղակի զղջում ես։ Բա այն առաջի Հովհաննես 1:9 գրած է, եթե ձեր մեղքերը խոստովանեք, գիտեք ինչ բառ այնտեղ գրած։ Դավանեք։ Դավանեք։ Ոչ թե ներողություն խնդրեք ձեր մեղքերի պատճառով, այլ դավանեք։ Այսինքն, երբ որ դու գաս, ասես ես համաձայնվում եմ, սա դավանել բառն է, որ իմ այս գործածը մեղք էր Տեր, ու ես էլ չեմ պատրաստվում դա անեմ։ Շատերը մեղք են գործում, զղջում են ու այստեղ կանգնում է իրանց ապաշխարությունը։ Զղջումը սա ապաշխարության ամենացածր, ամենաառաջի քայլն է։ Մեզ պետք է մեր միտքը նորոգենք։ Այս քարոզից հետո պետք չի դու զղջաս գնաս տուն վաղը նորից անես սիրելիս, այլ պետք է դու զղջաս, մտափոխվես, ասես ես որոշում եմ ապրեմ սիրո մեջ։ Հալելույա։ Այդ ոնց է լինում, մենք մեկին կարողանում ենք ժպտանք, մեկին չենք կարողանում։ Դե իմ բերանը չի բացվում, ինքը իմ ոտը տրորել է անցած տարի։ Այդ ոնց է լինում, մենք մեկին ջան ենք ասում, մեկին մեր բերանից դուրս չի գալիս ջանը։ Ինչի մարդիկ սիրո մեջ չեն քայլում, սիրելիներս։ Ինչն է պատճառը, որ 20 տարվա հավատացյալը չի քայլում սիրո մեջ։ Գիտեք։ Ինչն է պատճառը։ Էգոիզմը։ Ծառայողները գիտեն, եղել են ծառայության հավաքույթին։ Էգոիզմ։ Կռապաշտության, նորուխտյան, բարձրագույն ձևը։ Ես պաշտում եմ ինձ։ Հիսուսին էլ եմ պաշտում ձեռի հետ, բայց ես եմ իմ կյանքի կենտրոնում, իմ եսը ինձ վիրավորեց, ես չեմ կարա իրան սիրեմ։ Գիտեք, ես մարդկանց կյանքի կենտրոնում իրանք են։ Ինքը կարա 20 տարի հիշի մի նախադասություն, որը որ իրան ասել է, ինչ որ մեկը, դու գիտես ինձ, այս ինչ հովիվը ինչ է ասել։ Հարի քո կյանքի կենտրոնից քեզ հանենք ու դնենք Հիսուսին։ Մի անգամից կմոռանաս։ Դու գիտես, այս ինչ եղբայրը ինձ այս ինչ օրը, այս ինչ ժամին, ամսը, այս ինչին թարս է նայել։ Արի քեզ կենտրոնից վերցնենք քո կյանքի ու դնենք Հիսուսին։ Ամեն ինչ կլուծվի։ Եկեք սիրով քայլենք։ Եկեք սիրո մեջ քայլենք։ Եկեք սովորենք սիրել սիրելիներս։ Հեշտ չի սիրելը։ Աստված քեզ սիրեց, երբ որ դու ինչ էիր, մեղքերի մեջ էիր։ Մենք ուզում ենք փոխենք մերպես դարձնենք, նոր սիրենք։ Տեսել եք շատ հովիվներ։ Կփոխվես կդառնաս ինպես, կսիրեմ, չէ, չեմ սիրի։ Քառակուսի սիրում է, կլորա չի սիրում։ Ու բոլոր նստած բոլոր քառակուսի են։ Բոլորը պիտի ինպես լինեն։ Չէ, Հիսուսը մեզ չսարքեց իրապես նոր սիրեց։ Հիսուսը մեզ սիրեց նոր մենք դառանք իրապես։ Մենք ուզում ենք մարդկանց սարքենք մերպես, որ սիրենք։ Գիտեք ինչի, որտև էլի մենք մեզ ենք սիրում,
Ինքը կդառնա ինպես, ես ինձ սիրում եմ, իրան էլ կսիրեմ։ Ինքը ինպես է։ Հասկանում եք։ Իսկ կարող է ես պիտի սիրեմ այն ինչ որ Հիսուսն է սիրում։ Ճիշտ գծի վրա ենք ընկնում։ Կարող է ես պիտի սիրեմ նրան ում Հիսուսն է սիրում։ Կարող է կենտրոնում Հիսուսն է, ոչ թե ես։ Դու կասես դժվար է, քեզ սիրելն էլ է դժվար։ Բայց հնարավոր է։ Երբ որ դու սիրտդ բացես Աստծո սիրո համար, երբ որ դու լցվես Աստծո սիրով, երբ որ աղոթում ես, երբ որ երկրպագում ես, երբ որ խոսք ես կարդում, Բծիչքի համար չի դա նրա համար է, որ դու լցվես սիրով, որ դու դա էությունից առնես, դու նույնպես կսկսես սիրել։ Երբ որ դու որոշես սիրել նրան ում Աստված է սիրում, դու նույնպես կսկսես սիրել։ Չէ՞ որ Հիսուսը սիրում է այն մարդուն, ում դու չես սիրում։ Ինչպես կարող ես չսիրել մեկին, ում Հիսուսն է սիրում։ Ու սիրել այն ինչ, որ Հիսուսը չի սիրում։ Չէ՞ որ Հիսուսը մեղքը չի սիրում։ Շատեր ավելի հեշտ մեղքն են սիրում, քան թե մարդուն։ Ես տեսել եմ մարդիկ, որ իրանց կատվին ավելի շատ են սիրում, քան թե իրանց հորը։ Ես միֆ չի, ես տեսել եմ տենց մարդ։ Սա վտանգավոր է սիրելիներս։ Եկեղեցում գործող ուժն ու զորությունը սերն է։ Եթե եկեղեցում սեր չլինի, եկեղեցին ոչ մի բանով աշխարհից չի տարբերվի։ Ոչ մի բանով կազմակերպությունից ու հիմնարկությունից չի տարբերվի։ Ոչ մի բանով։ Ամեն։ Եկեք ապրենք սիրո մեջ։ Եկեք քայլենք սիրո մեջ։ Ամեն։ Այս աշխարհը սեր չի կարողանում տալ։ Երբ որ դու գնում ես այս աշխարհ որպես լույս, այն ինչ դու կկարողանաս անել սիրելն է։ Երբ որ դու սիրես ու ձեռքը դնես հիվանդի վրա, այդ հիվանդը հիվանդ չի մնա։ Երբ որ դու սիրես ու հրամայես, այդ մարդու մեջ դև չի մնա։ Ամեն։ Մատթեոս 14:36 եւ աղոչում էին նրան, որ գոնե նրա հագուստի քղանցքին դիպչեն, եւ ովքեր դիպան բժշկվեցին։ Ովքեր դիպան բժշկվեցին։ Մեկը չեղավ, որ կպավ ու չբժշկվեց։ Մեկը չեղավ, բոլորին բժշկեց Հիսուսը։ Կապ չունի այդ մարդը ինչ կարգավիճակում էր։ Կապ չունի ինչ մեղքեր ուներ։ Կապ չունի բաժանված էր թե բաժանված չէր։ Կապ չունի ինչ, ով էր ինքը։ Ինչ հիվանդություն էր։ Ինքը չէր ասում գրիպը կբժշկեմ, թոքաբորբը չէ, թոքաբորբը մի քիչ շատ պիտի զորեմ, չէ։ Գիտեք ինչի, որտեվ հարցը արյան մեջ էր, Հիսուսի արյունն է մեզ բժշկում։ Չէր լսեք Յոզանը։ Ամբողջ հարցը արյան մեջ է։ Ամբողջ հարցը վերքերի մեջ է։ Մեր խնդիրը այդ արյանը չհավատալն է։ Ղուկաս 6:19 ամբողջ ժողովուրդը ուզում էին նրան դիպչել, որովհետև նրանից զորություն էր դուրս գալիս եւ բժշկում էր ում բոլորին։ Բոլորին։ Այսօր Հիսուսը ստեղ է։ Այսօր իրանից զորություն է դուրս գալիս։ Ու ինքը բժշկելու է ում բոլորին, որտեվ ինքը չի փոխվել։ Ինքը չի փոխվել։ Կապ չունի դու 10 անգամ փորձել ես չի ստացվել։ Այսօր քեզ պետք է մի բան խոսես։ Սիրելիս, քեզ պետք է խոսես։ Այդ կինը լսել էր, խոսքը կար, մինչև հասավ Հիսուսին, խոսքը դառավ ռեմա։ Ինքը խոսում է, եթե միայն դիպչեմ Հիսուսի հանդերձի ծայրին, ես կբժշկեմ։ Եթե միայն դիպչեմ Հիսուսի հանդերձի ծայրին,
ու այսքան չէր տարածությունը միգուցե ինքը 10 կիլոմետր ոտով գնացել էր բայց ինքը չէր դադարում խոսել երբ որ ես սովորացնում եմ խոսքը խոսել ես դրա համար եմ սովորացնում չէ որ Աստծո խոսքը ասում է այս օրենքի գիրքը հեսում եք ու քո շուրթերից չհեռանալ գիշեր ու ցերեկ մտորես մեդիտացիա բառն է մտորես այս խոսքի շուրջ մրմնջաս խոսես ինչպես այս արունա հոսող կինն էր խոսում Սիրելիներս խոսքը խոսեք, ինչի կարիք ունես, վերցրա խոսքը ու խոսա, առավոտից իրիկուն խոսա խոսքը, հրճակի խոսքը, ոչինչ թող հարևանդ մտածի դու գժվել ես, բայց հետ բժշկվես ինքը կհասկանա, որ ինքն է գժվել։ Դու մի բան գիտես, որ ինքը չգիտի։ Մեր խնդիրը չհավատալու մեջ է, մենք չենք հավատում, որ տենց է, բայց խոսքը ասում է, որ այդպես է։ Մենք չենք ուզում ոչինչ անենք։ Արդեն իսկ մեր համար վճարված բժշկությունը վերցնելու համար ինչ է պետք խոսել որպեսզի լոգոսը դառնա ռեմա քեզ պետք է խոսես քեզ պետք է մտորես քեզ պետք է խոսես քեզ պետք է առավոտից իրիկում այդ խոսքի մեջ լինես չէ որ այդ խոսքը կյանքի ու մահվան հարց է ես չեմ խոսում հասկանում եք 1000 դրամի կամ 1000 դոլարի մասին Ես խոսում եմ այն կարևոր բանի մասին, որ հիմա քո կյանքում կյանքի ու մահվան հարց է դա։ Ես չեմ ուզում այսօր դու գնաս ու սա մնաս տեղ։ Ստեղից հեշտ գողացվում է։ Ստեղից ոչ ոք չի կարա գողանա։ Մի խոսք, որ անգավ քո հոգու մեջ, մի խոսք, որ դառավ ռեմա քո կյանքում, այդ խոսքը երբեք սատանան չի կարա գողանա, այդ խոսքը միշտ գործելու է։ Հիսուս Քրիստոսի անունով միշտ այդ խոսքը գործելու է։ Այսօր հավատացյալների խնդիրը կայանում է նրանում, որ իրանք լավ խնդրել գիտեն, բայց ստանալ չգիտեն, վերցնել չգիտեն, Աստծուց ընդունել չգիտեն, մենակ լավ խնդրում են։ Ծնկած խնդրում են, լացելով խնդրում են, կանգնած խնդրում են, արդեն այն ինչ որ իրանց տված է սիրելիներս, պետք չի խնդրել այն ինչ որ արդեն քեզ տված է, պետք է սովորել ընդունել, պետք է սովորել վերցնել։ Հասկանում եք, ու սա միֆ չի, դե ձերքդ մեկնի ու վերցրու հավատքով, ու սենց ու ինչ որ բան չկա, չէ, Արսենը լավ օրինակ էր բերում։ Ես քեզ բանալին եմ տալիս։ Խոսքը Խոսիր, խոսքի շուրջ մտորիր, խոսքը մարսիր, խոսքով ապրիր, առանցնացիր, եթե ունես ժամանակ, եթե միայն կիրակի է քո ժամանակը, ոչ մի հովիվ սենց բան չի ասում, հեսա տեսեք մեր հովիվը ինչ ասելու, եթե մենակ կիրակի ունես ազատ, մի արի եկեղեցի, Այդ մի օրը առանցնացի գնա ինչ-որ տեղ։ Մի կիրակի մասին է խոսքը, ոչ թե բան։ Ու վարժվիր, խոսքը խոսի, 1000 անգամ խոսա։ Մտածի, 10,000 անգամ խոսա։ Գրի, բոլոր բացատրությունները նայի։ Գտի հունարեն տարբերակը բայբրզումով նայի, ռուսերենը նայի, անգլերեն գիտես անգլերենը նայի, բոլոր բառերը նայի, ամեն բառի վրա շեշտ դնելով, մի խոսքի մասին է խոսքը։ Նրա վերքերով ես բժշկված եմ։ Նա աղքատացավ, որ ես հարստանամ։ Նա ազատում է ինձ։ Աստված սուրբ է, ուզում է, որ իրան հավատացողները սուրբ լինեն։ Մենք կանչված ենք ազատության մեջ։ Կյանքի ու հոգու օրենքը ազատել է ինձ մեղքի ու մահվան օրենքից։ Ցանկացած խոսք վերցրու քո կյանքի իրավիճակի համար։ Տուն չունես տան համար խոսք վերցրու։ Ամուսին չունես ամուսնու համար խոսք վերցրու։ Հիվանդություն ունես հիվանդության դեմ խոսք վերցրու։ Աղքատություն աղքատության դեմ։ Մտքի խնդիր մտքի համար խոսք վերցրու։ Վախ ունես վախի դեմ խոսք վերցրու։ Ընտանեկան խնդիր ունես վերցրու խոսք, որ Տերը ուզում է, որ քո ընտանիքը մնա կանգուն։ Թե տենց չի ուզում Տերը։ Թե Աստված կողմ է ապահարազանին։ Ասած դեմ է բաժանությանը։ Այդպես է թե չէ։ Կա խնդիր ընտանիքում։ Դու հիմա նստած ես հասկանում ես սա։ Խոսքը վերցրա, խոսքը խոսա։ Բայց իմ կինը որ չլսի, թող չլսի։ Թող չլսի։ Դու քո Աստված, դու քո հռչակումը, դու քո ռեման,
դու քո խոսքը, դու քո պատասխանատվությունը, դու ու քո ընտանիքը։ Հալելույա։ Մենք չենք ուզում ոչ մի բան անենք։ Նոր կտակարան։ Երբևիցե մտածել ես կտակարան, կտակ, կա կտակ։ Ինչ որ մեկը քեզ բան է կտակել։ Այ նոր կտակը թարմ կտակը գործում է կտակողի մահից հետո մահացել է խաչի վրա հիմա ունես կտակ այդ ինչ կտակ է ինչ ունես մտածել ես ինչ է տվել ինձ իմ Տերը ինչ է տվել ինձ իմ հայրը որ ասել է իմ մահից հետո ես կտակում եմ կարդացել եք չէ նոր կտակարան, մեծ գրած է, ինչ է կտակել ինքը ստեղ հայկին, ինչ է ստեղ ինքը լիպարիտին կտակել, ինչ է կտակել ստեղ, գյոզալին ինչ է կտակել, եթե դու չբացես այդ կտակը ու կարդաս պապ ջան ինձ ինչ ես կտակել, բա ես ուզում եմ իմանամ, դու երբեք չես ունենա այդ, մի հատ էլ բան ասեմ, այդ կտակը, որ պապիկը կտակում ու մահանում է, դու հետո վաստակում ես, թե իր ամայից հետո ձրի ամբողջը քոնն է, դու գնում ես նոտարի մոտ, նոտարը վավերացնում է, ու այդ կտակը քոնն է, ամեն, սա, Աստծուց կտակը քեզ, կնքված, Քրիստոսի արյամբ, նոտարը Սուրբ Հոգին, որ հիմա ես երկրի վրա է, ինքը երկնային նոտարն է, ու ինքը քո հոգուն ասում է, որ դու զավակես ու ժառանգես, այդպես է ասում խոսքը, որ դու այդ կտակը քեզ է պատկանում, այդպես է ասում խոսքը, ու այդ նոտարը, այդ թանկ նոտարը ում անունը Սուրբ Հոգի է, ինքը համել, գարանտիան է, գրավականն է, երաշխիքն է, որ սա քեզ է պատկանում, Հալելույա, մարդիկ տարիներ շարունակ գնում են Աստծո տուն, եկեղեցի, առանց իմանալու իրանց կտակի մասին, քեզ կտակված է առողջություն, քեզ կտակված է բարգավաճում, դու ունես կտակ դա սրբությունն է, դու ունես կտակ դա արդարությունն է, ու դա ձրի է քո համար, դու ունես կտակ դա ազատությունն է ու ազատության մեջ ապրելը, Սա քեզ է տրված սիրելիս, քեզ ձրի, քեզ պետք է ուղղակի վերցնես, ինչպես են կինը վերցրեց իր բժշկությունը, եթե միայն Հիսուսի հանդերձին կպնեն, քայլի, վերցրու մի օր, շատ պետք չի, մարդիկ 40 օր ծոմ են բանում ու ոչ մի բան չի փոխվում, մի օր վերցրա, մի օր, ու խոսա, ու եղես ամեն ինչի մեջ, Սիրելիս, եթե դու հիմա հավատաս է նրան ինչ որ ես խոսում եմ, ես խոսում եմ Աստծո խոսքը։ Չկա ստեղ մեկը, որ խնդիր չունի։ Ես խնդիր չունեմ, ես ոչ մի բանի կարիք չունեմ, հոր ջան, ես չեմ հավատում։ Ոստեղ տենց մարդ կա։ Բայց ես հավատում եմ, որ եթե ամեն մեկը վերցնեն ինչ որ ասեցի, ու շաբաթվա մեջ մի օր ամեն ինչ մի կողմ դնի, ու անի են ինչ որ ասեցի, հաջորդ կիրակի ստեղ նստելու են մարդիկ, ու ստեղ մենք ունենալու ենք հարյուրավոր վկայություններ։ Վկայություն վկայության հետևից, հրաշք հրաշքի հետևից, բժշկություն բժշկության հետևից, զորություն զորության հետևից, նշան նշանի հետևից։ Ինչի որտև մի քանի հոգի որոշեցին հավատալ խոսքին։ Լավ, այսօր ես որոշեցի, այսօր գնամ ծառայության, այսօր որոշում եմ հավատամ։ 20 տարի եկել եմ ծառայության, այդքանից չեմ հավատացել, այսօր որոշում եմ հավատամ։ Էսի անջատեք էլի շատ տակա, բայ ջան անջատի, այսօր որոշի հավատաս, այսօր որոշի խոսքը որ վերցրել ես, ցանես սրտիդ մեջ նոր տուն գնաս, խոսես նոր տուն գնաս, ապրես այդ խոսքով, ամեն, հալելույա, եկեք կանգնենք հավատքի, եկեք ժամանակ վերցնենք, ժամանակ տանք Տիրոջը, թույլ տանք, որ ինքը գործի, կենտրոնացի Տիրոջ վրա, կենտրոնացի Աստծո խոսքի վրա։ Եթե գիտես քո խնդիրը,
Քեզ պետք է իմանաս մի խոսք Աստվածաշնչից, որը որ այդ խնդրի լուծումն է։ Գիտեք, Կենեթ Կոպլանդը երեք կարդացի մի հետաքրքիր արտահայտություն արա, իմ դուրը շատ եկավ։ Ես ընդհանրապես շատ եմ սիրում իրան։ Շատ լավ ծառայող է։ Ինքը ասել է, ես էլ եմ այդ ուզում ասեմ։ Կապ չունի դու ինչ խնդիր ունես։ Ինձ պետք չի քո խնդիրը իմանամ։ Ինձ էական չի քո խնդիրը։ Ես գիտեմ Աստծո խոսքը, որը որ բոլոր խնդիրների համար պատասխան է։ Ամեն։ Ինձ պետք չի քո խնդիրը իմանամ։ Հով ջան, դու գիտես իմ խնդիրը ինչքան ծանր է։ Ես գիտեմ խոսքը։ Խոսքը բոլոր խնդիրների պատասխանն է։ Չկա խնդիր, որի պատասխանը խոսքում չկա։ Եկեք խոսքը իմանանք։ Դու գիտես քո խնդիրը, պիտի իմանաս խոսք, որը որ լուծում է այդ խնդրի համար։ Ամեն։ Ընտանեկան խնդիր։ Մի խոսք։ Եռապատիկ թելը երբեք չի կտրվի։ Ֆինանսական խնդիր։ Մի խոսք։ Ցանեք եւ կհնձեք 30-60 հարյուրապատիկ։ Նա աղքատացավ, որ ես հարստանամ։ Հիվանդություն։ Նրա վերքերով դու բժշկված ես։ Իր խոսքը կուղարկի եւ կբժշկի քո մարմինը։ Գերություն։ Օծության լուծը, օծությունը ազատում է գերության լուծից։ Սուրբ եղեք, որովհետև ես սուրբ եմ, Աստված ասում։ Չկա խնդիր, որի պատասխանը խոսքում չլինի։ Քեզ պետք է խոսքը ուսումնասիրես։ Քեզ պետք է խոսքի հետ մտերիմ լինես։ Քեզ խոսքն է պետք։ Այդ խոսքը ուսումնասիրելը, խոսելը ու մտորելը խոսքի շուրջ։ Դրա համար հիմա կվերցնենք մի խոսք։ Դու ու քո հայրը։ Չկա միջնորդ եկեղեցու։ Ով է միջնորդ չի։ Դու ու Աստված։ Դու ու Հիսուսը։ Ասա Տեր, սա իմ խնդիրն է, սա էլ խոսքը։ Սովորեցրու ինձ խոսքը սարքեմ ռեյմա։ Տեր, սա իմ խնդիրն է, խոսք չունեմ իմ խնդրի համար։ Մենք վերջում ով չունի նոր կտակարան, մենք վերջում մոտեցեք մեր ծառայողները նոր կտակարան կտան ձեզ։ Ունեցի քո գիրքը, չէ դե մենք տանը ունենք, չէ դու քոնը ունեցի, քոնը, սա իմն է։ Սա ոչ մեկին չեմ տալիս որ կարդա, սա իմն է, սա իմ ընկերն է։ Ու կարդա այդ խոսքը։ Ամեն։ Հալելույա Հիսուս։ Նայեք, Գաղատացիս 4:1 ուզում եմ սովորացնել, ոնց այն ինչ ունեմ սրտումս ուզում եմ ամբողջությամբ սովորացնել։ Այս եմ ասում, քանի դեռ ժառանգը, մենք խոսեցինք ժառանգությունից, կտակից, մենք խոսեցինք, որ հիվանդությունը մերը չի, բժշկությունը մեր ժառանգությունն է, հա։ Կարճ ժամանակում նստեք, մենք Հեսայելի փառաբան ենք ասում։ Ասում է, այսպես եմ ասում, քանի դեռ ժառանգը երեխա է, ծառայից ոչինչով չի տարբերվում, թեև ամեն բանի տեր է։ Քանի դեռ երեխա ես, երեխա բառը նեյփիոս բառն է հունարեն։ Քանի դեռ ժառանգը երեխա է, ինքը ծառայից ոչինչով չի տարբերվում, այսինքն ժառանգապես չունի այդ ժառանգությունը։ Այս երեխա բառը նեյփիոս բառն է, որ նշանակում է երեխա, որը դեռ չի կարողանում խոսել։ Երեխա մարդ, որը խոսել չգիտի։ Քանի դեռ ժառանգը մարդ է, որ խոսել չգիտի, նա ծառայից ոչինչով չի տարբերվում։ Հիմա այս նեյփիոս բառը վերաբերում է սեմին։ Ինքը խոսում է, բայց խոսել չգիտի իմ տղան, 1.5 տարեկան։ Ինքը ասում է նա, դա, ասում եմ ասա պապա, ասում է դա, լա, բայց ինքը չի կարողանում խոսի ճիշտ։ Ինքը չի կարողանում նախադասություն ասի, ինքը չի կարողանում իր նախադասությունը ձևակերպի։ Սա նեյփիոս բառն է։ Հիմա
հոգևոր աշխարհում, քանի դեռ Աստծո զավակը ճիշտ խոսել չգիտի, նա ծառայից ոչ մի տարբերություն չունի։ Քանի դեռ Աստծո զավակը չգիտի ինչա խոսում, Աստված վերևից նայում է իր համար դա նայա։ Ինքը ասում է, «Էս իմ տղան, էս ինչ է խոսում»։ «Էս իմ աղջիկը, էս ինչ է խոսում»։ Ինչի իմ զավակները խոսել չգիտեն։ Որովհետև ընտրում են չիմանալ։ Եկեք հոգևոր աշխարհում ճիշտ խոսենք, սիրելիներս։ Եկեք, երբ որ խոսում ենք, թող դա չհնչի նա դա։ Եկեք խոսենք կյանք, եկեք խոսենք այն ինչ որ խոսքն է ասում։ Եթե դու առավոտը արթնանում ես ու ասում ես լավ չեմ, դա իր ասում է ես իմ զավակս լրիվ նյոփիոս։ Խոսել չգիտի։ Չէ որ խոսքը քո համար չի ասում, որ դու լավ չես լինի։ Չէ որ խոսքը ասում է, որ դու պիտի լավ լինես։ Եթե դու ասում ես հիվանդ եմ, Տերը նայում ասում է, ես իմ զավակը լրիվ նյոփիոս։ Որովհետև խոսքը չի ասում, որ դու հիվանդ ես, ոչ միտեղ այդ խոսքը չկա գրած, այլ ասում է, որ դու Հիսուսի վերքերով բժշկված ես։ Մենք չենք խոսում այն, ինչ տեսնում ենք, մենք խոսում ենք այն, ինչ որ խոսքն ասում։ Մենք չենք խոսում այն, ինչ որ կա, մենք խոսում ենք այն, ինչ որ պիտի լինի։ Խնդիրը հոգևոր մանկության մեջ է ու չէ խոսելու։ Այս կինը առաջի անգամ լսած Հիսուսի մասին, ինքը գիտեր ինչ պիտի խոսի ու ինքը խոսում էր բժշկություն։ Եթե միայն իր հանդերձի ծայրին կպներ։ Ինքը նեփիոս չէր, ինքը հասուն էր, թեև Հիսուսի մասին լսել էր առաջի անգամ։ Հասկանում ես քո խնդիրը որտեղ է։ Մանկությունը սխալ խոսելու մեջ է։ Հավատքը չերևացող բաների ապացույցն է։ Երևացող բաների ժխտումը չի։ Հավատքը չերևացող բաների ապացույցն է։ Խոսքը։ Երբ որ դու տեսնում ես հիվանդություն, դու խոսում ես խոսքը։ Դու խոսում ես բժշկություն։ Հալելույա, հալելույա։ Եկեք այսօր չշտապենք սիրելիներս։ Եկեք թույլ տանք, որ Սուրբ Հոգին գործի։ Մնա Տիրոջ ներկայության մեջ։ Մի թույլ տուր, որ կողքինդ քեզ խանգարի։ Մի խոսա։ Երեխեք մի խոսացեք, փոքրիկներ։ Հիսուսը ստեղ է։ Երեխեք նոր Հիսուսի մասին եք չի անցել։ Այդ Հիսուսը ստեղ է։ Դուք որ փոքր եք, որ փորձեք իրան տեսնեք, կտեսնեք։ Մեծերին մի քիչ դժվար կլինի։ Բայց եկեք կանգնենք ոտքի, որովհետև Հիսուսը ստեղ է։ Եկեք ժամանակ տանք իրան։ Եկեք թույլ տանք, որ ինքը շարժվի շարքերի միջով։ Եկեք խոսենք մեր բժշկությունը։ Եկեք սովորենք այսօր։ Ունենալ են, ինչը որ արդեն մեր համար գինա վճարված ու մենք մեզ է տրված։ Ամեն։ Հալելույա Հիսուս, հալելույա։ Եկեք աղոթքի մեջ լինենք, եկեղեցի լեզուներով աղոթք։ Քոլ արամասան դալարամասի, լոբ ռամասան դալարարարարարարար, քոլ արամասան դալարամասի, լոբ ռամասան դալարամասի արամասա քարարարարարար։ Սատիկի վրա ձեռքեր Հորամասա քարաբաթալարարարարարար Հորամասա քարամաթալարարարարարար Հորամասա քարամաթիարարարարար Տեր Հիսուսի անունով ես հենց հիմա Աստծո տնից դուրս եմ վռնդում հիվանդությունը ամեն հիվանդություն ու դրա հետևում կանգնած դև Հիսուսի անունով ես հրամայում եմ որպեսզի հենց հիմա, հենց այս վայրկյանին դուրս գաս Աստծո զավակի կյանքից։ Ես հռչակում եմ կատարյալ բժշկություն եկեղեցում։ Ես հռչակում եմ կատարյալ բժշկություն ամեն հավատացյալի կյանքում։ Ես հռչակում եմ կատարյալ բժշկություն հոդեր,
Ես հենց հիմա հրամայում եմ, որպեսզի ցավը կանգնի։ Ճնշում ես խոսում եմ, որպեսզի կարգավորվես։ Սրտի աշխատանք ես հրամայում եմ, որ կարգավորվես։ Մտքի խնդիր, շիզոֆրենիա, Հիսուսի անունով ես անիծում եմ քեզ։ Դուրս Աստծո տնից։ Երիկամների խնդիր, ես հրամայում եմ, որպեսզի կարգավորվես։ Ես խոսում եմ հիմի աչքերին։ Ես հրամայում եմ Հիսուս Քրիստոսի անունով, որպեսզի Աստծո զավակների աչքերի խնդիրը հենց հիմա կարգավորվի։ Հիսուս Քրիստոսի անունով, թող գա ու վերականգնվի ամեն տեսողություն։ Ամեն ներքին օրգաններ, ամեն ցավեր, ամեն գլխացավեր, Հիսուսի անունով ես արգելում եմ, կանգնեք հենց հիմա, Հիսուս Քրիստոսի անունով։ Ծնկների խնդիր ու հոդացավ, Հիսուս Քրիստոսի անունով, ես հրամայում եմ, հենց այս պահին, բաց թող Աստծո զավակները, հենց այս պահին, Հիսուս Քրիստոսի անունով, քո ռամասակարարարար, հո լարամասանդարարարար, հո ռամասանդարարարար,